Պաշտոնական աշխատանքը բարև ձեզ Աստանայում ընդնանում է Շանհայի համագործակցության կազմակերպության գագաթաժողովը։ 3 մեկնարկած գագաթաժողովի հիմնական ծրագիրը կկայանա այսօր։ Առաջին անգամ կլինի հանդիպում Շանհայի համագործակցության կազմակերպություն պլյուս ձևաչափով։ Միջոցառման ընթացքում կքննարկվեն միջազգային եւ տարածաշրջանային թեմաներով Շանհայի համագործակցության կազմակերպության եւ հրավիրված երկրների համագործակցության հարցեր։ Բացի կազմակերպության անդամ երկրների ղեկավարներից հանդիպման կմասնակցեն նաև Ադրբեջանի, Թուրքիայի, Կատարի ղեկավարները։ 3 արդեն իսկ տեղի է ունեցել Պուտին Ալիև, ապա Պուտին Էրդողան հանդիպումը։ Պուտինն ու Էրդողանը քննարկել են Ուկրաինայի, Իսրայելի եւ Սիրիայի իրավիճակը, ինչպես նաեւ երկկողմ հարաբերությունները եւ ահաբեկչության դեմ պայքարը, հայտնում է Թուրքիայի նախագահի գրասենյակը։ Պուտինի հետ բանակցություններից հետո Թուրքիայի նախագահը եռակողմ Թուրքիա-Պակիստան-Ադրբեջան հանդիպում է կազմակերպել։ Այս համատեքստում Սի Ցնիփինն ու Ալիև բանակցությունները խորքային իմաստով նաև անվտանգության բաղադրիչ են դրսևորում։ Պակիստանը եւ Չինաստանը ռազմատեխնոլոգիական սերտ համագործակցություն ունեն, իսկ բոլորովին վերջերս Չինաստանի պաշտպանության նախարարության բարձրաստիճան պատվիրակությունն այցելել է Բաքու։ Արևմտյան մամուլն Աստանայի գագաթնաժողովը դիտարկել է Հնդկաստանի արտաքին գործերի նախարարի ներկայությամբ։ Հնդկաստանը Շանհայի համագործակցության կազմակերպության անդամ չէ, եւ եթե Նյու Դելին Աստանա է գործուղել արտգործնախարարին, ուրեմն քննարկումներն իրականում շատ ավելի մեծ կարևորություն ունեն, քան ներկայացվում են։ Այնուամենայնիվ, Աստանայի քննարկումները ոչ թե Պուտինն է առաջին ջուտակի դերում հանդես գալիս, այլ հենց Սի Ցինփինը, որ հաճելի համատեղել է օգտակարի հետ, պետական այց կատարելով Ղազախստան եւ Տաջիկիստան։ Մոսկվան ինչ երաշխիք ունի, որ Չինաստանը ոչ թե իր ազգային աշխարհակաղակական շահն է իրացնում, այլ զսպում է հարավային Կովկասում, Կենտրոնական Ասիայում հաստատվելու արևմուտքի հավակնությունները։ Եվ այս պահին առաջինի տաղավարում զրուցելու եմ քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանի հետ։ Պարոն Ղևոնդյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես Աստանայում ընդանում է Շանհայի գագաթնաժողովը, այսօր ավելի լայնված կազմով կլինեն հանդիպումները, հիմնական մասը գագաթնաժողովի այսօր է տեղ ունենալու։ Աստանայում նախորդին տեղ ունեցավ Պուտին-Էրդողան հանդիպումը, դրանից հետո դրան նախորդեց Պուտին-Ալիև հանդիպումը, և հիմա Աստանայում Պուտին-Էրդողան հանդիպումից հետո Պեսկովը, պատասխանելով լրագրողների հարցին, թե արդյոք Էրդողանը կարող է միջնորդել ուկրաինական խնդրում, պատասխանել է, որ ոչ, չի կարող։ Նախ եւ առաջ, ինչպես է գնահատում այս երկու կարևոր հանդիպումները եւ նաեւ այս մեկնաբանությունը, համեցեք։ Ընդհանուր առմամբ Աստանայի գագաթաժողովը ոչ արևմտյան պետությունների կամ արևմուտքի ամբողջական առավելության, ասենք էքսպանսիայի, ասենք տարբեր կերպ են մեկնաբանում տարբեր կենտրոններում, դրա դեմ համագործակցության ձևաչափ է, եւ այնուամենայնիվ պետք է նշենք, որ այն այնպես հարթ չէ, ինչպես ներկայացնում են շատերը։ Ընդհանուր առմամբ պետք է սա նշել, տեսեք, կա Թուրքիա եւ Ռուսաստանի միջև որոշակի խնդիրներ, Էրդողանը ցանկանում է լինել միջնորդ եւ հայտարարում է դրա մասին, բայց Ռուսաստանը գտնում է, որ նա միջնորդ լինել չի կարող, եւ նորմալ է, որ Ռուսաստանը այսպես է գտնում, առավել եւս այն ամենից հետո, ինչ տեղի ունեցավ վերջերս, երբ Թուրքիան համաձայնություն տվեց, որպեսզի Շվեդիան դառնա ՆԱՏՕ-ի անդամ։ Սա կարևոր հանգամանք է, ցույց է տալիս, որ նույնիսկ Ռուսաստանի եւ Թուրքիայի միջեւ ամեն ինչ հարթ չէ։ Ավելին մենք կտեսնենք, եթե ավելի լայն համատեքստում նայենք, տեսեք, շատերը խոսում են Շանհայի գագաթաժողովի եւ BRICS-ի նույնացման մասին, BRICS-ի լայնացման մասին, բայց տեսեք, BRICS ասելով այդ նույն շատերից շատերը կամ հենց այդ մարդիկ հաշվի չեն առնում, որ BRICS-ում կա Բրազիլիա, կա Հնդկաստան, որը թեև արտաքին գործերի նախարարի մակարդակով ներկայացված էր, այնուամենայնիվ պետք է նշել, որ շատ դեպքում չի կիսում այն օրակարգը, որը կա հակարևմտյան այդ տրամաբանության մեջ, կա Հարավային Աֆրիկյան Հանրապետությունը, որը եւս որևէ կերպ ներառված չէ այս օրակարգում, եւ պետք է ասել, որ BRICS ասելով հասկանալ միայն Ռուսաստան եւ մի փոքր էլ Չինաստան, ինչը փորձում են անել որոշ փորձագետներ, իհարկե սա ակնհայտ մանիպուլյացիա է, եւ կարելի ասել, որ ամբողջական պատկերացում, թե ինչպես է պետք օգտագործել այդ կազմակերպությունը կամ այդ համագործակցությունը ընդդեմ արևմուտքի, իհարկե չկա, շատ ցանկալի կլիներ, եւ շատերը նման եզրակացություն հանգում են կարդալով Ռուսաստանից եկող լրատվամիջոցները, դա Հայաստանի համար բավական լուրջ խնդիր է, որովհետև լեզվական
խոչընդոտի պատճառով, օրինակ չինական լրատվամիջոցներ կարդալը շատ դժվար է, անգլերենն էլ բոլորը չեն տիրապետում, եւ տպավորություն է ստեղծվում, թե ահա Շանհայում ձևավորվեց մի այնպիսի համագործակցություն, որը թույլ չի տալու, որպեսզի արևմուտքը ինչ-որ բան անի, եւ սրանից ելնելով շատերը խոսում են, գալիս եմ ձեր հարցի բուն մասին, սրանից ելնելով շատերը խոսում են այն մասին, որ Հայաստանը մնաց կղզյակի դերում, հիմա Հայաստանը կլանեն, Հայաստանի համար վատ օրեր կգան, իհարկե այս բոլոր ապոկալիպտիկ կանխատեսումները իրական չեն եւ հասկանալի է, որ եթե այդ մարտիկ կարողանային կարդալ նաեւ չինարեն, կարողանային հիմնականում անգլերեն կարդալ, այլ կլիներ պատկերացումը, այնուամենայնիվ պետք է նշել, որ որոշակի ռացիոնալություն այո կա, հաշվի առնելով թե Ռուսաստանի նախագահի եւ Ադրբեջանի եւ Թուրքիայի նախագահների հանդիպումը, թե Ադրբեջանի եւ Չինաստանի միջև ռազմավարական գործունեության համաձայնությունը, որի մասին փաստաթուղթ ստորագրվել Շանհայում, եւ պետք է նշել, որ Հայաստանը հետեւություններ պետք է անի այդ Ինչու է Ռուսաստանը մերժում Թուրքիայի միջնորդությունը պանգամությամբ։ Ես նշեցի արդեն, որովհետև Թուրքիան Ռուսաստանի աչքում այն բացարձակապես իր կողմ թեքված միջնորդը չէ։ Տեսեք, Ռուսաստանը չի փնտրում անկողմնակալ միջնորդ։ Ռուսաստանին անհրաժեշտ է պետություն, որի միջնորդությունը նա կարողանա կառավարել։ Եվ Ռուսաստանը դա չեն էլ ցածել։ Այստեղ կա շահերի բախում կոնկրետ։ Կա շահերի բախում, Թուրքիան անկողմնակալ է, գոնե Ռուսաստան դեպի Ռուսաստան թեքված չէ։ Ռուսաստանը գուցե կասկածնել ունի, որ Թուրքիան գուցե թեքված է դեպի արևմուտք եւ դրոյական ձի է այս գործընթացում։ Ինչը Ռուսաստանի համար ընդունելի չէ եւ հաշվի առնելով այդ ամենը եւ նաեւ Թուրքիայի վարկագիծը, որ ինչպես ասացի ամբողջապես ռուսական շահերը չի սպասարկում Թուրքիան, այլ շատ դեպքերում ընդդիմանում է Ռուսաստանին, նույնիսկ Ղրիմում թուրքերի առկայության, էթնիկ թուրքերի առկայության հետ կապված ընդդիմանում է Ռուսաստանին, ավելին նշենք, որ Ուկրաինայի հետ ռազմատեխնիկական որոշակի համագործակցություն ունի եւ այս ամենը Ռուսաստանի համար ընդունելի չէ։ Աստանայի քննարկումներում տեսակետ կա վելուզաբաններն ասում են, որ ոչ թե Պուտինն է ստեղծյալ առաջին ջութակը, այլ հենց Սին Ցինփինը, համամիտեք։ Բայց դա նորմալ է, այդպես էլ պետք է լիներ, որովհետեւ այս պահին երկրագնդի վրա կա երկու գերտերություն՝ Միացյալ Նահանգները եւ Չինաստանը։ Ռուսաստանը ընդհանրը մեծ տերություն է, եթե կարելի է այդպես անվանել, կամ տարածաշրջանային տերություն է, որը ազդեցություն ունի տարբեր տարածաշրջաններում, բայց ոչ ամբողջ մոլորակի վրա, եւ հաշվի առնելով դա պետք է նշել, որ ինչու պիտի Պուտինը լիներ առաջին ջութակը։ Լավ, ինչ է սպասվում Հայաստանին այս առումով, պարոն Ղևոնդյան, եթե օրինակ Ադրբեջան-Չինաստան ռազմավարական գործընկերության մասին է խոսք գնում, Թուրքիա-Պակիստան-Ադրբեջան հանդիպում է տեղի ունենում, ինչ սպասել Հայաստանի մասով եւ Հայաստան արդյոք պատրաստ է այս մարտահրավերներին, արդյոք կա այստեղ սպառնալիք Հայաստանի համար։ Այս երկու իրողությունները պետք է անջատ դիտարկել, նախ Թուրքիա-Ադրբեջան-Պակիստան հանդիպումը նորություն չէ, Պակիստանը մշտապես եղել է հակահայկական բոլոր օրակարգերի մաս, եկեք չմոռանանք, որ Սաուդյան Արաբիան, քանի որ արդեն ճանաչեց Հայաստանի Հանրապետությունը, փաստացի մնաց մեկ երկիր աշխարհում, որը չի ճանաչել Հայաստանի Հանրապետությունը, դա Պակիստանն է, եւ նորմալ է, որ հակահայկական դրամադրված պետությունները կարող էին հանդիպել, եւ հնարավոր է, ես ճիշտ ասած տեղեկություն չունեմ, բայց հնարավոր է, որ Հայաստանին վերաբերող օրակարգ էլ քննարկված լինի։ Ինչ վերաբերում է Ադրբեջան-Չինաստան համաձայնությանը, ապա սա այնպես չէ, որ ամբողջապես Հայաստանի դեմ է, եկեք չմոռանանք, որ օրեր առաջ Ադրբեջանը մեր Օբրայենը, պետքարտուղարի օգնականը, եւ շատ էր խոսում միջին միջանցքի մասին, հենց Բաքվից, Միացյալ Նահանգների այլ պաշտոնյաները եւս ընդհուպ մինչեւ Բլինկենը շատ են խոսում միջին միջանցքի մասին, որը կարող է անցնել Հայաստանով, եւ դրա շահառուներից գլխավորներից մեկը հենց Չինաստանն է, եւ Չինաստան-Ադրբեջան գործընկերությունը կարող է նաեւ այս դրամաբանության մեջ դիտարկվել, միջին միջանցքի դրամաբանության մեջ, որը Չինաստանը եւ Ադրբեջանը չի վերածում Հայաստանի դեմ գործընկերություն կատարող պետությունների, այլ ընդհակառակը տնտեսական առումով միացնում է այդ միջին-միջանցքի գաղափարին, որով Չինաստան, Ադրբեջան, Չինաստան, Միջին Ասիա, Ադրբեջան, Հայաստան, Թուրքիա, Հայաստան, Վրաստան եւ Եվրոպա ճանապարհի մասին։ Պարոն Ղևոնդյան, տեսեք, անդրադարձա Օբրայենի այցին, Բլինքեն Օբրայեն վերջին օրերի հայտարարությունների պակաս չկա, տեսնում ենք, որ կոչեր նաեւ անհապաղ խաղաղության պայմանագիր ստորագրելու, բայց միևնույն ժամանակ տեսնում ենք Կանադայի դեսպանի հետ հանդիպմանը, Ալիևի պայմանները խաղաղության պայմանագրի համանդրության փոփոխություն կամ նախաստորագրելու
ծրագրման պայմաններ, դուք ընդհանրապես ինչպես եք ներկա իրավիճակը գնահատում, արդյոք կարող է լինել բավարար ճնշում Ադրբեջանի վրա խաղաղության պայմանագիր կնքել, ենթադրենք մինչև ԱՄՆ ընտրություններ կամ COP29-ը։ Դրա համար պիտի տարբեր գործոններ համընկնենք։ Գլխավոր գործոնը իմ գնահատմամբ Միացյալ Նահանգներում ներքին իրավիճակն է, եթե շարունակվի այն համամասնությունը, որը ենթադրվում է այս պահին Տրամպի եւ Բայդենի միջեւ, ես հիշեցնեմ մեր ուղդիրներին, որ Տրամպը այս պահին շատ փոքր գերազանցում է Բայդենին եւ իհարկե Բայդենը այդպես չի տապալվել դեպատների ժամանակ, ինչը ցանկանում են, որպեսզի այդպես լինի եւ այդպես են ներկայացնում հատկապես Ռուսաստանից, այնուամենայնիվ հաջող չէր Բայդենի համար դեպատների արդյունքը եւ սոցիալական հարցումները դրա մասն են խոսում, սակայն իրավիճակը կարող է փոխվել առավել եւս, որ օրեր անց սպասվում է Տրամպի վերաբերյալ վերալ դատարանի վճիրը, որից հետո տրամադրությունների փոփոխությունը Միացյալ Նահանգներում հնարավոր է, եւ կախված դրանից Ադրբեջանի լեքսիկոնը եւս կարող է փոխվել, Ադրբեջանի խոսույթը կարող է փոխվել, Ադրբեջանը կարող է մոռանալ սահմանադրության փոփոխության մասին, եթե օրինակ Բայդենի դիրքերը ամրապնդվեն եւ Միացյալ Նահանգները շարունակի ճնշում գործադրել։ Իհարկե ես մեկ գործոնի մասին խոսեցի, բայց այստեղ բազմաթիվ այլ գործոններ եւս կան՝ Ռուսաստանը, Չինաստանը, Թուրքիայի մոտեցումները, որովհետեւ Թուրքիան այնպես միանշանակորեն չի պաշտպանում Ադրբեջանին Հայաստանի նկատմամբ այդ ճնշումների քաղաքականության մեջ եւ ամեն ինչ միանգամից ստանալու այդ տրամաբանության մեջ, այնպես որ այստեղ հնարավոր այլ ընտրակները բազմաթիվ են։ Տեսեք, մենք տեսանք նաև Ուկրաինայում ճակատում ամեն ինչ այնքան էլ հարթ չէ, Զելենսկին հայտարարում է, որ եթե Թրամփը գիտի օրինակ ուկրաինական պատերազմը կասեցնելու տարբերակ, թող հայտարարի, եթե իր տարբերակով կան ռիսկեր Ուկրաինայի համար, եթե մենք Թրամփի հաղթանակի դեպքում կորցնելու ենք մեր պետականությունը, մենք ուզում ենք պատրաստ լինել դրան, իմանալ դրա մասին, նրանք չեն կարող պլանավորել իմ կյանքը, մենք ուզում ենք հասկանալ ունենալու ենք ԱՄՆ աջակցությունը, թե մնալու ենք լրիվ մենակ, եթե սա ըստեյության տեղայնացնենք մեզ վրա, եթե Ուկրաինան այսօր խոսում է ստեյության միայնակ մնալու հնարավորության մասին, իսկ ինչ պիտի անենք մենք, որն է մեր անելիքը։ Եկեք նախ չմոռանանք, որ Գերմանիան, Ֆրանսիան եւ այլ եվրոպական պետությունները այս պահին ՆԱՏՕ-ի հետ համատեղ փորձում են կենտրոն ստեղծել, որը Տրամփի հնարավոր հաղթանակի դեպքում Ուկրաինայի մատակարարումների ինչ որ մակարդակ կապահովի, ինչը իհարկե կարող է իսկապես ամբողջապես չլրացնի այն, ինչ Ուկրաինան ստանում է հիմա, եւ նորից տեսեք, այդ ամենը կապված է նրա հետ, որ Տրամփը որոշակի առավելություն ունի այս պահին Բայդենի նկատմամբ, բայց իրավիճակը կարող է փոխվել։ Ինչ վերաբերում է մեզ, իսկապես մենք էլ բավական բարդ իրավիճակում կհայտնվենք, եթե Տրամփը հաղթի եւ այդ մեկուսացման քաղաքականությունը նորից մեջտեղ կա, նորից ի հայտ կա, այստեղ Հայաստանը չունի այլ տարբերակ ուղակի, հետ դարձի ճանապարհ Հայաստանը չունի, Հայաստանը արդեն բռնել է իր արտաքին քաղաքականության դիվերսիֆիկացման ճանապարհը, եւ հետ դարձի ճանապարհն էլ փաստացի, եթե նույնիսկ լիներ էլ, մեզ տանելու էր ոչ մի տեղ, տանելու էր պետականության կորստի, եւ ստիպված մենք պետք է լինեին գնալ այն ուղությամբ, որի վերջում հնարավոր է լույս լինի, այնպես չէ, որ այդ լույսը կա, բայց հնարավոր է լույս լինի, որովհետեւ այն ուղությամբ, որի մասին ես ասացի, միանշանակորեն լույս չկա, Հայաստանի պետականությունը կորցնում է, ինչու, որովհետև այդ մեր նշած ոչ արևմտյան այդ պետությունների դաշինքը կամ ենթադրվող այդ համագործակցությունը, որտեղ Ռուսաստանը ենթադրում է, որ ինքը կլինի առաջին ջութակ եւ Թուրքիայի հետ համատեղ եւ Չինաստանի օգնությամբ կկարողանա ինչ-որ բան անել, այդ տրամաբանության մեջ Հայաստանի պետականություն գոյություն չունի, Հայաստանը չի դիտարկվում որպես այդ ապագայում գոյություն ունեցող պետություն, այլ դիտարկվում է որպես ծայրագավառ Ռուսաստանի համար, Թուրքիայի համար, թե մեկ այլ կենտրոնի համար, դա արդեն կարևոր չէ։ Եվ Հայաստանը ստիպված է շարունակել այն ճանապարհը, որը բռնել է, անկախ նրանից, այդ ճանապարհը մեզ կտանի դեպի պետականության վերջո կորուստ, ինչը որ 100% լինելու էր մյուս ճանապարհին, թե մենք կարողանանք ինչ-որ բան։ Հանգարջան, եւ այս առումով Հայաստան արդեն տվել է իր համաձայնությունը ՆԱՏՕ-ի գագաթնոր ժողովին մասնակցելու, Ադրբեջանից մինչ այս պահը հստակ պատասխան չկա կամ մասնակցի թե ոչ։ Շատերը գնահատում են Սայփրև կարևոր հանդիպում եւ թերևս վերջին հնարավորություն կողմերի միջև հանդիպում կազմակերպելու եւ գուցե որևէ փաստաթուղթ ստորագրելու, ընդհանրապես սպասումները այս հանդիպումից չափազանցված են թե ոչ, եւ դուք ինչ ակնկալում եք։ Ես չեմ կարծում, որ դա վերջին հնարավոր
հնարավորությունն է, համենդպս մինչև նոյեմբեր մեծ հավանականությամբ էլի հնարավորություն կլինի, հատկապես Ադրբեջանում ընտրություններից հետո սեպտեմբերի 22-ին նրանք պիտի ամփոփեն արդյունքները, հայտարարեցին սեպտեմբերի 22-ից մինչև Միացյալ Նահանգների ընտրությունները 1.5 ամիս մոտավորապես կա, մինչև Միացյալ Նահանգների ընտրությունների արդյունքները, իսկ անկախ արդյունքներից մինչև Բայդենի պաշտոնավորման ավարտը ավելին կա մինչև տարվա վերջ, այնպես որ Միացյալ Նահանգները եթե շարունակի նման ցանկություն ցուցաբերել, նա կարող է շատ բան փոխել այդ ընթացքում, կոնկրետ Բայդենի վարչակազմը կարող է շատ բան փոխել, այստեղ շատ կարևոր է հենց այդ եթեն, մենք չգիտենք արդյոք այս փուլում Միացյալ Նահանգները կշարունակի նույն հետևողականությամբ աշխատել, թե ոչ, բայց ինչպես ասացի, Հայաստանը այլ ընտրանք չունի, մենք ստիպված ենք շարունակել գնալ այդ ճանապարով, անկախ նրանից, որ այդտեղ բավական մեծ ռիսկեր կա։ Եվ հետաքրքիր է, տեղեկություններ են նաև մամուլում շրջանառվում, որ օրինակ խաղաղության պայմանագրի ստորագրումը կարող է լինել ոչ թե Միացյալ Նահանգներում, Բրյուսելում, այլ կարող է լինել հենց Թբիլիսիում, պատահական չէ, որ նույն պաշտոնական այցով Թբիլիսի էր, հա, մեկնել Բայրամովը, երեկել տեսանք արտաքին գործերի նախարարակ Միրզոյաններ գնացել, ինչ է նշանակում այս այցերը, պարոն Ղևոնդյան, կարող է առհասարակ նման բան լինել, թե բացառում եք։ Հնարավոր է նման բան լինի, այստեղ կարևորն այն չէ, թե որտեղ կստորագրվի, իհարկե եթե այն չի ստորագրվում, օրինակ Մոսկվայում, որովհետև այդ դեպքում կարևոր կլիներ, բայց Թբիլիսիի դեպքում Ռուսաստանը այնուամենայնիվ այս պահին բուֆերային պետություն է համարվում, հաշվի առնելով թե նրա եվրոպական ձգտումները և թե նրա ղեկավարության որոշակի հետքայլը եվրոինտեգրման ճանապարից, և այս առումով Թբիլիսին կարող է ընդունել լինել և Մոսկվայի և Վաշինգտոնի համար, և նաև Բրյուսելի համար, այստեղ շատ ավելի կարևոր է, թե ինչ գրված կլինի այդտեղ, թե կան այն, թե կստորագրվի Բրյուսելում, Վաշինգտոնում, թե Թբիլիսիում, և այդ տեքստի վերաբերյալ, տեսեք, Ալևը խոսում է այն մասին, որ կարող ենք նախաստորագրել, դրա վերաբերյալ բազմաթիվ անգամներ ես նշել եմ, որ հնարավոր է այսպիսի տարբերակ, նախտական փաստաթղթի ստորագրում, որոշ սուր հարցեր դրա մեջ չընդգրկելով, այնուամենայնիվ դա կարծես թե արևմուտքի համար ընդունելի չէր, բայց եկել է այնպիսի մի ժամանակահատված, երբ օրինակ Բայդենի համար շատ լավ կլիներ, որպեսզի ունենար ինչ-որ ստորագրած բան, և այս առումով գուցե Միացյալ Նահանգները փոխի իր կարծիքը, համաձայնություն տա, և Թբիլիսիում ինչ-որ բան նախաստորագրվի հենց այս ընթացքում։ Ինչու նախաստորագրվի, որովհետև ինչպես ասացի, սուր հարցերը այդտեղ չեն ներառվի, հատկապես կապված այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հետ կապված սահմանազատման, սահմանագետ։ Կարծում եք լավագույն տարբերակը Թբիլիսիում այսպես է։ Չէ, ես չեմ ասում, որ դա լավագույն տարբերակն է, ես կարծում եմ, որ դա հնարավոր տարբերակներից մեկն է, եթե օրինակ արևմուտքը գտնի, որ այլ տարբերակ այս պահին չկա, գուցե Ադրբեջանը որևէ այսպես շահագրգռություն չի ցույց տալիս, պարոն Ղևոնդյան, որ պատրաստ է այդ պայմանագիրը նախաստորագրել, շարունակ նոր պահանջներ է թել ադրում։ Այո, որովհետև Ադրբեջանը սպասում է, որ գուցե իմ նշած փոփոխություն լինի, վարչակարգի փոփոխությունը Միացյալ Նահանգներում, և այդ դեպքում Ադրբեջանը հնարավոր է կարողանա տարածաշրջանային պետությունների հետ, Ռուսաստանի և Թուրքիայի հետ միասին Հայաստանի վրա ճնշում գործադրելով ավելի շատ բան կորցել, և ինչու պետք է նա շտապի, բայց քանի որ կա ճնշում է իր վրա, քանի որ կա կոնկրետ Բայդենի վարչակազմի կողմից որոշակի հետաքրքրվածություն, և Եվրոպան է դրա միացած, և այլն, ապա գուցե Ադրբեջանը այդ ճնշումներին դիմակայել չկարողանալու արդյունքում գոնե ինչ-որ բան նախաստորագրի, դա էլ հնարավոր է, ես չեմ ասում, որ դա Հայաստանի համար լավագույն տարբերակն է, Հայաստանի համար էլ այս դեպքում կան այլ տարբերակներ, որոնք ավելի լավ կլինեն, բայց հնարավոր տարբերակներից մեկը, մեծ հավանականություն ունեցող տարբերակներից մեկը դա է։ Պարոն Ղևոնդյան, եթե ամփոփենք զրույցը, ստեղության խաղաղության պայմանագրի հետ կապված անորոշությունը մեծ է, բայց եթե ինչ-որ բան ստորագրվի, այնուամենայնիվ այս տարի կստորագրվի, դրանից հետո այլևս ակնկալիքներ պետք է չունենանք, որովհետև հիշում ենք արտաքին գործերի նախարարության բոլորին վերջերս տարածած հայտարարությունը, որ ստեղության COP29-ից հետո Ադրբեջանը պատրաստում է նոր էսկալացիայի։ Ես համաձայն չեմ այդ մոտեցմանը, արտաքին գործերի նախարարության հայտարարությունը ավելի շատ կանխարգելիչ հայտարարություններ, քան իրականությունը ընդգծող, բայց տեսեք, իսկապես, եթե օրինակ
տեղի ունենա վարչակազմի փոփոխություն Միացյալ Նահանգներում, շատ հնարավոր է, որ մոտ ապագայում խաղաղության պայմանագիրը ստորագրել է, ընդհանրապես օրակարգից դուրս գա, կամ Հայաստանի ստիպեն ստորագրել ինչ-որ մի բան Հայաստանի համար վատագույն պայմաններով։ Նախ դա դեռևս իրականություն չի, եւ այնպես չէ, որ իսկապես Տրամփը հաղթում է, թեև դրա վախը կա, անհանգստությունը կա, բացի այդ նույնիսկ Տրամփի հաղթանակի դեպքում որոշակի ինստիտուտներ կան, որոնք գործում են, եւ որոշակի չափով Հայաստանը կարող է այնուամենայնիվ ճկուն խաղի արդյունքում այդպես շատ վատ չի ներմեկնեցինք վատագույն սցենարը։ Եվ բացի այդ ամենը, այնպես է, որ Ադրբեջանը եւս այդպես շատ լավ վիճակում չի հայտնվելու, Ադրբեջանը եւս խնդիրներ ունի կապված թե ռուս-ուկրաինական պատերազմում Ուկրաինայի հետ համագործակցության արդյունքում Ռուսաստանի հետ որոշակի ունեցած խնդիրների, թե Ռուսաստանի էներգակիրների իր միջոցով արտահանելու արդյունքում որոշակի խնդիրներ ունի նա արևմուտքի որոշակի հատվածի հետ, որովհետև օրինակ արևելյան Եվրոպային դա պետք է, բայց Ֆրանսիային կամ Գերմանիային դա ընդհանրապես պետք չէ։ Եվ պետք է նշել, որ այս ամենը շատ բազմագործոն են դարձնում գործընթացը, եւ Հայաստանը ուղղակի ոչ թե կարող է, այլ Հայաստանը պարտավոր է, հատկապես իշխանությունների դեմքով պարտավոր է տարբեր սցենարների դեպքում հնարավորությունների գեներացման, այդ հնարավորությունների իրացման մոտեցումներ ունենալ հենց այսօր։ Միշտ դեռ մենք տեսնում ենք օրերցօր լավելի լարվող հայ-ռուսական հարաբերություններ, կարծեք թե այս պարտավորությունները ճիշտ չեն օգտագործվում, պարոն Ղևոնդյան, Հայաստանը որքանով է կարողանում ընդհանրապես անընդհատ, նրանք նշում են պաշտոնյաները մեզ այդ զրույցներում, որ մենք ավելի շատ ոչ թե արևմտամետ, ռուսամետ, այլ հայաստանակենտրոն քաղաքականություն ենք վարում եւ այլն, որքանով են կարողանում իրականում ճիշտ քաղաքականություն վարել։ Ես չի համաձայնի ձեզ հետ, որ օրեցօր ավելի են լարվում հայ-ռուսական հարաբերությունները, հայ-ռուսական հարաբերությունները լարված են այնքան, որ Ռուսաստանում Հայաստանի իշխանությունների ճշնամի են համարում եւ ժողովրդին էլ ինչ-որ չափով, որովհետեւ ժողովրդի մեծ մասը հակառուսական տրամադրություններ ունեն եւ ուղղակի տեղ չկա այլևս լարվելու հայ-ռուսական հարաբերությունների, Հայաստանի իշխանությունները չեն կարողանում ըմբռնել այս իրականությունը, այն որ արդեն մինչև կարմիրից լարվել են հայ-ռուսական հարաբերությունները եւ պետք է գործել այդ տրամաբանությունից ելնելով։ Օրինակ, ինչ գործ ունենք մենք հապկում, եթե հապկում լինել չլինել այս պահին նույն մարտահրավերներն է առաջացնում մեզ համար։ Ես պնդում եմ, որ նույն մարտահրավերներն են առաջանում այդ դեպքում, այ գոնե այսօր, գուցե ինչ-որ ժամանակ այդպես չէր, սակայն այսօր այդպես է։ Եվ նույն տրամաբանությամբ նաեւ հայ-ռուսական համագործակցության այլ ոլորտներին, այլ դրսևորումներին, եթե անդրադառնանք, ընդհանուր առմամբ պետք է նշել, որ Հայաստանի իշխանությունները վախվորած են, զգուշավոր են, հապաղում են, շատ հարցերում չեն ցանկանում կատարել քայլեր այն դեպքում, երբ հետդարձ քայլերի ճանապարհը արդեն փակ է։ Շնորհակալ եմ, պարոն Ղևոնդյան, հիշեցնեմ, որ առաջինի տաղավարում զրուցում էի քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանի հետ։